Հայաստանի եւ Ռուսաստանի քննչական կոմիտեների ղեկավարների համաձայնագրով ստորագրվել է Գյումրիում Ավետիսյանների ընտանիքի անդամների սպանության դեպքի արդիվ հարուցված քրեական գործի քննության ընթացքում համագործակցության արդյունավետությունն ապահովելու նպատակով համակարգ խշտաբ Աղվան Հովսեփյանը ու Ալեքսանդր Բաստրիկինը կարևորել են տեղի ունեցած Ինչպես նաև Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ Հայաստանի տարածքում ռուսական ռազմական բազայի գտնվելու հետ կապված գործերով իրավասության եւ փոխադարձ իրավական օկնության հարցերի մասին համաձայնագրով սահմանված սկզբունքներին համաձայն Հանդիպման ընթացքում Ռուսաստանի Դաշնության քնչական կոմիտեի նախագահը հավաստիացրել է, որ Պերմիակովի նկատմամբ քրեական գործի քննությունը նախաքննությունը եւ հետագայում դատավարությունը տեղի կունենա բացառապես Հայաստանի տարածքում։ Ռուսաստանի Դաշնության քննչական կոմիտեի նախագահի Հայաստան կատարած այս ժամանակ տեղի են ունեցել աշխատանքային քննարկումներ, որոնց առանցքում եղել են Ավիտիսյաների սպանության դեպքի առithով հարուցված քրեական գործի քննությանը վերաբերող հարցեր եւ քննության ընթացքը։ Հենց այսօր Հայաստանի քննչական կոմիտեի աշխատակիցները մեկնել են Գյումրի նախաքննության ընթացքում հանցագործություն կատարած անձին հայտնաբերելու եւ հանցագործության բոլոր հանգամանքները բացահայտելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեում ձևավորված քնչական խմբի կողմից կատարվել են քնչական անհետաձգելի գործողություններ, դեպքի վայրի զննություն, 3 տասնյակից ավելի վկաների հարցակնություններ, նշանակվել են ավելի քան 1 տասնյակ փորձակնություններ։ Ձեռնարկվել են քնչական, դատավարական եւ օպերատիվ հետախուզական այլ միջոցառումներ։ Որոշում է կայացվել Վալերի Պերմյակովին քրեական գործով որպես մեղադրյալ ներգրավված մասին, եւ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի քննիչները Վալերի Պերմյակովին մեղադրանք են առաջադրել։ Հայաստանի քրիական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով երկու եւ ավելի անձանց դիտավորյալ Միաժամանակ արձագանքելով վերջին օրերին զանգվածային լրատվական միջոցներում հայտնված որոշ հ ആരോപակումներ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն պաշտոնապես հայտարարում է, որ